Պարոն Ասպարյան, 35 տարի աշխատել եք Մայր թատրոնում, գլխավոր ռեժիսոր եք եղել մի քանի տարի, հետագայում ռեժիսոր եք եղել, և հիմա հայտարարում եք, որ այն բանից հետո, ինչ Արմեն Ներպակյանը եկավ գեղարվեստական ղեկավար, ձեզ այնտեղ չեն հանդուրժում, կարող եք ձևակերպել, ինչու՞։ Այդ հարցը նախ արդեն 36 դարավ թատրոնում։ Իսկ այդ հարցին, թե ինչի չեն հանդուրժում, երևի թե հարցը ճիշտ կլինի իրենց տալ։ Միգուցե չեն հանդուրժում այն, որ իմ ներկայացումները մեծ հաջողությամբ են գնում, միգուցե դա։ Գուցե այն, որ իմ ներկայացումները ոչ միայն այստեղ են այդպես գնացել և ընդունվել, և անգամ դրսում, գուցե դա ուրիշ բան չեմ կարողանում գտնել։ Ինչպես ստացվեց, որ հենց Արմեն Ներպակյանը եկավ գեղարվեստական ղեկավար, դուք դա ինչպես եք բացատրում, ձեր տեսակետն եմ ուզում լսել։ Ոնց եկավ ինքը։ Ինքը եկավ, բոլորին դա հայտնի է, դա անթաքույց է, որ ինքը եկավ Դավիթ Հարությունյանի, նախկին արտահայտության նախարար, հետո էլ Հովիկ Աբրահամյանի աշխատակազմի ղեկավար, նրա միջոցով, որ Արմեն Ելբակյանի շատ մոտ բարեկամն, ազգականն է, շատ մոտ։ Այլ կերպ ինչպես… Կոլեկտիվը չէր ուզում, որ նա գա, ինչպես է նախադրամատ… Կոլեկտիվը տեղյակ չէր, որ նա գալու է, բերեցին թաքուն այդ Եղեռնի հարյուրամյակի օրերին, 2 օր առաջ բերեցին, ներկայացրեցին հանկարծ։ Պարոն Ասպարյան, իսկ հետագայում կոլեկտիվում եղան այսպես տարակարծություններ, Պարոն Ելբակյանի դեմ խոսողներ, կամ ասենք եղան այդպիսի համարձակներ, թե առայժմ միայն դուք եք, ինչպես է իրավիճակը այդ առումով։ Պարոն Ելբակյանի դեմ, ինչքան իմ մոտ են խոսել, Աստված հեռու տանի, բայց պատերի տակ։ Ինչու, որովհետև այդ երկուսին հաջողվեց այդ վախի մթնոլորտ ասածը ստեղծել։ Երկուսի նկատ ունեք նաև Վարդան Մկրտչյանին։ Այո, այո, անհիմն նկատողություն էր, մարդկանց գործից ազատել անհիմն, անհիմն կադրերի բաժնի վարիչ, առաջ այդպես էր կոչվում, ու կոնկրետ չեմ հիշում այդ պաշտոնի անունը, Վահե Մովսիսյանին հանեցին, որը դիմեց դատարան։ Դիմեց դատարան, դատարանը վերականգնեց նրան աշխատանքի, որտեղ անօրինաբար էր այդ ամեն ինչը արած։ Դիմեցին վերաքննիչ, այս քանի օրը վերաքննիչն էլ կտել, որ առաջին Ատյանի դատարանի կայացրած որոշումը ճիշտ է, հիմա որ դատարաններն են դիմելու, ես չգիտեմ, ու մինչև Եվրադատարան հասնեն, չգիտեմ ինչ կա մտքներին, այդ ամբողջ այդ բոլոր դատերը բան թատրոնի փողերով, թատրոնի հաշվին ընկած, ընկել են դատերի հետևից, այնինչ Վարդան Մկրտչյանը հայտարարում է, որ ինքը զբաղված է թատրոնի գործունեությամբ, դատերով ես ընկած։ Ընդհանուր հիմա թատրոնի մթնոլորտ աուրան ինչպիսին է, այսինքն այնտեղ ըստ ձեզ վախի մթնոլորտ է, թե ինչ-որ մարդիկ ճնշված են, թե այսպես պարակտված են, ինչպես դուք կբնորոշեք։ Վախի մթնոլորտը անշուշտ կա, ու ամենալավ բան այդ վախի մթնոլորտի, երբ որ ես ասեցի այդ մասին հոդվածի մեջին, Վարդան Մկրտչյանը մյուս օրը տալիս է ինտերվյու հեռուստատեսությամբ և ասում, ծիծաղելի բան է, երբ որ ասում են վախի մթնոլորտ, ես մյուս օրը գնացի կաբինետների դռները բացեցի և հարցրեցի, վախի մթնոլորտ կա, բոլորը ծիծաղեցին, դա լուրջ մարդու ասած բան է, ես չգիտեմ էլ։ Երեկ ես նայում եմ իր ինտերվյուն մի հաղորդման մեջ, նայում եմ ու հիանում էդ կուտուրական այսպես իր լեքսիկոնով, բանով, ու մի անգամից հիշում եմ, ոնց այդ նույն մարդը վրա տալիս ուղակի, վերականում տեղից վրա է տալիս, քիչանում խպի ազիվապահում իրան, ադմինիստրատորին, որին հետո գործից ազատում է, էլ է անիմն, արի դիմում գրի գնա, այդ նույն մարդն է, որ իր մոր տարիքի կնոջը կարող վրա տալ,
Ինչպես է ստացվել, որ էլի եմ ասում ըստ ձեզ, Էլբակյանն ու Մկրտչյանը կարողացել են այսպես ընդհանուր լեզու գտնել, ինչ ընդհանուր շահեր ունեն նրանք? Չգիտեմ, երևի չկարող ասել, երևի դուրները գալիս ա ղեկավարել էլի, մեկը մյուսով երևի… Եթե զուտ ակադեմիական տեսանկյունից նայենք, հիմա թատրոնը ինչ ուղղությամբ է գնում? Թատրոնը հիմա ոչ մի ուղղությամբ չի գնում, ոչ մի, ըստիս, հերիքա ինչքան կարելի ա, պեպո, էն էլ վատ բեմադրել էդ պեպոն։ Երեկ Վարդան Մկրտչյանը նորից ասում է, որ երբ որ հարցրեցին Պեկոյի մասին, մի անգամից գցեց իր վրայից, ասեց դա իմ ժամանակ չի եղել, չնայած ես համարում եմ դեսը դերում չգիտեմ ինչը, որ վատ չի ենքան, բայց մոռանում ես Վարդան, որ քո ժամանակ մեծապատիվ մուրացկաններն է արվել ավելի խայտառակ, այն որ Պեպոն դրա դեմ ուղղակի գլուխգործոց ա, այդ խայտառակ Պեպոն մեծապատիվի մեջ մոտ գլուխ գործոց ա ուղղակի, անգամ Սոնա Մելոյանն էլ հոդված էր գրել այդ մասին, որ գրեհիկ, ռուսերեն ինքը գրել է գողս Արմենիում, գրել էր պոշլս։ Թատերագետների արտադրանքի մասին է խոսքը։ Այո, հարսնացու հյուսիսից, խայտառակ ձևի արած, պատճառաբանում ա երեկ Վարդան Մկրտչյանը նրանով, որ հանդիսատեսի համար ենք արել, որ հանդիսատես բերենք թատրոն, այնինչ հանդիսատեսից ինձ մարդիկ չիմանալով, որ դա իմ հետ կապ չունի, կներ եկելի պարոն Գասպարյան, բայց մի բան ասենք ձեզ, ասում եմ, ասեք ինչ է եղել, եկանք այդ հարսնացու հյուսիսից առաջի գործողությունից հետո փախել ենք, հանդիսատեսի համար արած ներկայացումը, ու այն էլ էլի անճաշակ, գռեհիկ կերպով արած, ինչքան կարելի ա, ասում եք, դրսից ռեժիսորներ ենք բերել, դրսից բերել եք Լիլի Էլբակյանին, երևի տեղը չգիտեիք, հանգարծ եք գտել, շատ երկար պնտրտուրքից հետո։ Մշտական է այնտեղ հաստիքը։ Ոչ, բեմադրություն անելու, երևի շատ կարկարում այդպես բեմադրիչը, որ Սունդուկյանի թատրոնում անպայման պիտի անի, Լիլի Էլբակյանին իրենց խամաճիկների թատրոնից մեկին, և Դավիթ Հարությունյանին ասում են մենք ենք բերել արծվագույնը բեմադրելու։ Վարդանի հանդիսատեսի թատրոնից։ Այո, իսկ Դավիթ Հարությունյանին ժամանակին ես եմ բերել թատրոն, ոչ թե իրենք, որին և մի շատ վատ վեճի ժամանակ Աբովյան քաղաքում, բոլորի ներկայությամբ, ես էլ թաքցնելու բան չի էլի, քաղաքապետի ներկայությամբ, բոլորի ներկայությամբ, երբ որ Դավիթ Հարությունյանին ասվում է առրհա, թե ես կանի ես տեղն, դու առրհա բեմադրություն կանես, այդ ինչ ա։ Էլբակյանն ասում։ Այո, այդ ինչ ա, դրսից ռեժիսորներ ենք բերում, ձերոնց եք բերում մենակ։ Նկատում եք կլանային համակարգ է ստեղծվել։ Այո։ Պարոն Գասպարյան, ձեր և Էլբակյանի գաղափարական տարբերությունները ո՞ն են, թատրոնի զարգացման հարցում, ես ուզում եմ նաև այդ ես նրա, ոնց ասեցիր, գաղափարական տարբերությունները թատրոնի զարգացման տեսլականը, ես նրա գաղափարական տեսլականը չգիտեմ ընդհանրապես, այնտեղ ես չի էլ շոշափվում գաղափարական տեսլական, որ ես ասեմ տարբերությունը որն ա, ուղղակիորեն չեմ տեսնում ես, իրենք ասում են ազգային դրամատուրգիա, ազգային գործեր, մենակ ազգայինը ո՞ր կգնաս, բա ամբողջ աշխարը, բա ինչ անենք այդ ամբողջ աշխարի հետ, ես ձեզ հարց եմ տալիս, մարդ, որ համաշխարային արժեքներին մոտ չի, չունի այդ համաշխարային արժեքները, դա կլինի հանդիսատես, թե արվեստագետ, չգիտեմ, տգետանա, թե ոչ, ըստիս տգետա, հիմա դուրս ա գալիս ինչ, որ դու հանդիսատեսին տանում ես դեպի տգիտություն, դա ա տեսլականդ, դա է ձեր, ոնց որ իրենք են ասում, ուղղվածությունը, տգետ հանդիսատես մեծացնել նա, դու էլ ապ մեծացրել տգետ հանդիսատես, աշխարի հետ կապ չունեցող, որովհետև դեմոգոգիկ ֆրազ այդ, մեր ազգայինը սպանեցին, երբ որ ես ազգային էի, դատարան էի բեմադրում, 27 տարեկան տղա էի սովետի ժամանակ, երբ որ այդքան էլ հաճելի չէր սովետներին, հազիվ հազ եմ արել, ազգային թեման այդքան էլ հաճելի չէր,
Դու կուր էիք այդ ժամանակ։ Պարոն, հիմա դերասանները կամ մյուս անձնակազմի մյուս անդամները ասացիք, որ պատերի տակ են խոսում, այսպես վախեցած են, գուցե թավշյաղապոխությունից հետո այսպետեղ իրավիճակ փոխի և նրանք սկսեն խոսել։ Աստված, ուղղակի չեկան մարդիկ, ովքեր որ խոսել են, և նրանք նույնպես կրճատվել են թատրոնից։ Օրինակ։ Օրինակ, Էռնա Ավետիսյան, իդեպ կինսը, Կարինա Հարությունյան, դերասանների մասին եմ ասում, որովհետև նրանք իրենց կարծիքը չեն թաքցրել։ Նույն Կարինա Հարությունյանին, երբ որ կրճատվել է, դրանից մի քանի ժամանակ առաջ Արմեն Էլբակյանը հարց է տալիս. Կարինա, դու չես ուզում դերեր խաղալ։ Նա էլ ասում է, ուզում եմ, դե արի ասա, ինչ դերեր ես ուզում։ Այսինքն արժանի է, չէ՞ մարդը, եթե դու այդ հարցը տալիս ես։ Բա հետո, եթե արժանի է, ինչ ես կրճատում։ Հարց։ Դեմ է խոսել ես ձեզ դրանում։ Հարց չի առաջանում, ինչի։ Դեմ չի խոսել է, իր մասին իր Facebook-յան էջում, այսինքն լայք է դրել, կամ ասել է պարոն Գասպարյան, դուք էսպես, էնպես, էնպես, էնպես։ Պարոն Գասպարյան, միայն ձեր դեմ է այս արշավը, թե, այսինքն ես այնպես եմ հասկանում ձեր խոսքից, որ բոլոր նրանք, ովքեր իրենց կողմ չեն, իրենց դեմ են, այսինքն այսպիսի մի բան է ստեղծվել թատրոնում, հա՞։ Այո։ Եթե մեզ հետ չեք, մեր դեմ եք։ Այո, աներեսության հասնող բաներ են, իմիսկ վերաբացած ստուդիայից, թատրոնում ստուդիա պիտի լիներ, չկար։ Աճեմյանի անվան ստուդիան։ Այո, այո, ու տարիներ չկային, տարիներով։ Իմ գլխավոր ռեժիսորի հատ ժամանակ դա վերաբացեցինք, ես և Արմեն Մարուսյան, Արմեն Մարուսյան տնօրենն է։ Ես էլ դասավանդում էի ստուդիայում, անգամ այդ տեղից ինձ հանեցին։ Իմ վերաբացած, իմ բացած ստուդիայից։ Ու ես ձեզ հիմա նորից ասում եմ այն բառերը, որ ես լսել եմ Արմեն Մարուսյանից։ Տիգրան ջան, եթե քեզ չհանեմ ստուդիայից, կփակեն ստուդիան։ Սա ի՞նչ է, եթե վախի մթնոլորտ չի։ Թող Արմեն Մարուսյանը գա, ինձ կանոնի ասի, ես այդպիսի բան չեմ ասել։ Դու ախպերս ես, բայց քեզ պիտի հանեմ, որովհետև կփակեն ստուդիան։ Դա ի՞նչ է, ո՞նց է կոչվում։ Ես չեմ, դուք եք, ասեք։ Ես լիրիկական բաներ չեմ ասում, ես ընդամենը փաստեր եմ ձեզ ասում։ Ստախոսությունը հասնում է այնտեղ, որ մի ամիս առաջ մոտ մեր խոսակցության ժամանակ, մի քիչ թեժ խոսակցություն էր, Վարդանին ես ասեցի, կարող է ասի ինձ ուզում ես հանես ես թատրոնից, իմ տնից ու փողոց գցես։ Չէ, ինչ եք ասում, ոչ, այդպիսի բան չկա, մի ամիս հետո ինձ հանում են թատրոնից։ Պարոն Գասպարյան, եթե հաշվի առնենք, որ այս իրադարձությունները ծավալվել են հեղափոխության և ընթացքում, և հետո, չէ՞։ Այո։ Հույս ունենանք, որ հիմա կարող է ինչ-որ իրավիճակ փոխվել, ձեր ասացին արձագանք են, թեկուս մշակույթի նախարարությունից, փոխնախարարների մակարդակով գոնե։ Այսինքն չէ՞, որ նրանց իմացության և նրանց կառավարման օրոք է այս ամենը եղել։ Իհարկե։ Ինչ է կարծում, նրանց զեկուցում են այս ամենը, նրանք տեղյակ են, թե հենց գուցե նաև նրանց թուլտվության, թողտվության արդյունքում է։ Ես չգիտեմ, ես դա պիտի պարզեմ իհարկե, որովհետև նրանք շատ իրենց համար շահեկան ժամանակ արեցին, տոներից առաջ, ամսի 28-ին ինձ ասում եմ կգաս ծանուցում ստանալու։ Հետո անգամ չեն սպասում, մինչև ես կգնամ կվերցնեմ։ Ծանուցումը ուղարկում են փոստով, ես ամսի 8-ին նոր ստանում եմ այդ ծանուցումը, որ իմ շտատը կրճատվել է, այսինքն ժամանակ չկար դեռ։ Հիմա այլ դե պարզը քարորյան իստներ, բայց ես աշխատելու եմ պարզել, այդ ոնց կատարվեց, այդ ոնց եղավ։ Այսքան հույս ունեք դիմել օրինակ փոխնախարարներին, պետք է գնանք առաջ, որն է լինելու ձեր հաջորդ քայլը։ Հաջորդ քայլը չասեմ էլի։ Լավ, գուցե դատական համակարգ ունիսք ասենք, հնարավոր է։ Հնարավոր է եւ այդպես, հնարավոր է եւ այդպես։ Շատ լավ, շնորհակալ եմ ձեզ համար։ Ես եմ շնորհակալ, որ հյուրընկալել եք ինձ։